Ես Pringles-ը մուտում ու աչքայք ես արդեն գերա ու հələ մենք չենք սկսել կինո նայել։ Մենք ասելով՝ ի նկատի ունեմ ինձ ու ամուսնուս։ Ու մենք ես վերջերս նայում ենք Daredevil սերիալը Marvel-ից, բայց ինքը իրականում հեչ տենց Marvel-ոտ չի։ Դաժե կասեի ինքը ավելի լավն է, ես օրինակ որ Marvel-ը տենց չեմ սիրում։ Ու իրականում բայց շատ հին է ու շատ երկար բարակ անկապ խոսակցություններ կան, որ դուրս չի գալի այդ սերիալի մեջ, բայց ընդհանուր սյուժետը լավն է, բայց ամեն սերիան կարա հանգիստ 1/3-ի չափ լինի այդ սերիայի, որովհետև ահավոր շատ անկապ ֆիլլերներ կան իր մեջ։ Բայց եւ դա էլի մի բան է, որ անկապ ժամանակ են գտնում ու այդ ընթացքը ուղղակի, եթե պետք է հեռախոսի մեջ օրինակ Reels նայենք, անկապ խոսակցություններն ենք նայում այդ սերիալի մեջի, որ գոնե այդ սերիալի վրա այդ ժամանակ են ծախսել, չգիտեմ, նկարել են, ինչ որ թիմ աշխատե եւ այլն։ Չնայած չեմ ասում, որ Reels-երի վրա ինչ որ թիմ չի աշխատում, բայց դե մենք բոլորս էլ գիտենք, որ Reels-երը YouTube Shorts-ը, TikTok, այդ վարկյանանոց դոպամինը, որ մեզ է գալիս սոցցանցերից, ամենահավոր բանն է։ Ու այդ իմ համար այդ մի հատ rabbit hole-ա, որի մեջ ուղղակի երբ մտնում ես առաջին Reels-ը թերթում ես, վերջ, դու ընկնում ես rabbit hole ու դից դուրս չես գա։ Ու ես քննադատում եմ այդ ահավոր շատ ու չեմ ասում, որ այդ իմ հետ չի եղել։ Այդ իմ հետ էլ եղել է կակրաս, ու դրա համար գիտեմ ես այդ rabbit hole-ում լինելու վիճակը։ Իրականում մեկ-մեկ մեզ թվում է, որ չէ, այդ մեր վրա մեծ ազդեցություն չունի, բայց այդ հետո ժամանակի ընթացքում ենք հասկանում, թե ինչքան մեծ ազդեցություն ունի այդ մեր վրա։ Ես իմ TikTok-ը արդեն եւ իմ միամիսը ջնջել եմ։ Ու իրականում երբ որ անգամ հետ եմ քաշում հեռախոսից մեջ TikTok, մենակ նրա համար, որ ինչ որ օրինակ երբ որ գնացել էի Իսպանիա, Բարսելոնա ու լավ կաֆեներ էի ուզում գտնել, Google Maps-ի եւ այլն, տենց տեղերում տենց մի անգամից չես գտնի, իսկ TikTok-ում շատ տենց վիդեոներ կան content creator-ներից, որ ինչ որ կայֆ տեղեր են միշտ ցույց տալիս, ու հետ էի քաշել TikTok-ը, որ տենց search տայի ինչ որ կայֆ կաֆեներ, կայֆ տեղեր, որ գնայի Բարսելոնայում։ Ու մենակ դրա համար քաշեցի, նայեցի ու հետ ջնջեցի նորից։ Առաջ TikTok-ն էլ իմ սենց մեծ մասն էր կազմում կյանքի, ահովոր շատ էի ես TikTok մտնում, ու TikTok-ում ես շինեմ այդ որ հայկական TikTok-ներ, վիդեոներ կամ որ երկիտակ պարում են մարդիկ, հիմնական իմ TikTok-ի նայելու բաները այդ ինչ որ ֆանդոմից բաներ էին։ Օրինակ ես ժամանակին մեծ Harry Potter-ի ֆանատ էի ու ամեն ձմեռ տենց մի հատ պերիոդ է գալի, որ ես ահավոր շատ սկսում եմ էլի սիրել Harry Potter, բոլոր կինոները նայում եմ, ֆանֆիկներ եմ կարդում, ու TikTok-ում լիքը տենց էդիտներ կար Harry Potter-ից, ֆանֆիկներ եւ այլն, ու այդ էի նայում TikTok-ում, ինչու այդ տենց ֆանդոմների մեջ եմ մտնում ու սկսում եմ լիքը թերթել, լիքը կայֆ վիդեոներ, էդիտներ են սարքում TikTok-ում պերսոնաժների հետ կամ կադրեր ֆիլմերից, որ դուրս գալիս էր նայում էի, կամ ինչ որ արտիստների վիդեոներ, որ նայում եմ, օրինակ ինչ որ նկար են նկարում կամ ինչ որ յոգայի հատվածը կամ ինչ որ հիպիներ են իրանց մասին կյանքից պատմում, մարդիկ որ տրեյլերով ճանապարհում են իրանց փորձից են պատմում եւ այլն, կամ հիմնականում մեկ էլ շների ու կատուների քյութ վիդեոներ։ Էդ էր իմ TikTok-ը, որ այլ չկա։ Հիմա Reels-երը համարա թե էլի պլյուս մինուս նույն բանն են, բայց մի տարբերությունը, որ Reels-երում Instagram-ը ավելի շատ sense influencer aesthetic-ը, այս կարքի վիդեոներ են, ինչ որ influencer-ների, content creator-ների վիդեոներ են բերում, են որ ասում են, հիմա մի բան ասեմ, դու չես հավատա, որ sense նայես, չգիտեմ, clickbait-ի վրա ոնց YouTube-ում են աշխատում, որ ասենք YouTube-ի վիդեոյի վրա ինչ որ անկապ նկար են դնում, որ հետ իրականության հետ կապ չունի YouTube-ի վիդեոյի, կամ նենց անուն են գրում անկապ, որ հետ կապ չունի YouTube-ի վիդեոյի հետ, նույնը Instagram-ի Reels-երն է, կամ նայիր այս վիդեոն մինչև վերջև կիմանաս գաղտնիքը, ինչ որ այս sense բաներ, ատում եմ այդ վիդեոները, հենց sense բաներ լինում եմ, անգամից թերթում եմ, հա, հենց նոր ես արտ բիզնես
Հենց դուր ես պրիզնատ եկա, որ ես դեռ նայում եմ ռիլսեր, հա, ու հիմնականում մեծ մասը իհարկե տենց դեբիլություններ են։ Օրինակ, որ հարցնեք, բա ինչը դեբիլություն չի, չէ, օրինակ ինձ, չեմ կարա պատասխանեմ, որտեղ երևի ամեն ինչ դեբիլությունը էս կետում, որ հիմա ես եկել հասել եմ այս հասկացության կետում, Instagram-ի ռոսերի ամեն ինչ հիմարությունը ուղղակի ուղեղին տալիս է սենց կարճ դոպամիններ, որ մենք չենք մտածում, սենց կորում ենք, ընկնում ենք հենց այդ ասած rabbit hole-ը ու վերջ։ Դրա համար այսպես դիս եմ անում TikTok-ին, disrespect TikTok-ին ու Instagram-ին, ու ես սիրում եմ YouTube-ը, չնայած YouTube-ն էլ լիքը promote չեմ անում, որ գնացեք YouTube նայեք եւ այլն, բայց YouTube-ը մի բանով է լավ, որ այնտեղ ավելի չտա, YouTube-ում մի մասա կա վիդեոների, որ դիտի մասած clickbait-ի վրա աշխատողները, որ սենց անկապ նկարներ կամ անուններ են դնում վիդեոին, որ հեչ կապ չունի վիդեոյի հետ, բայց ես վերջերս YouTube-ը փոխել է իր ձևը, թե ինչ վիդեոներ է ինքը ռեկցում ու հանել այդ տիպի վիդեոները, այսինքն ինչը չի համապատասխանում վիդեոյի կոնտենտին ներսում։ Ու հիմնականում հիմա YouTube-ի վիդեոները ավելի հանգիստ բլոգեր են, morning routine, ինչ-որ հանգիստ, ինչ-որ մի ուտելիք ասարկում կորեացի, այսինքն վիդեոներ են, որ միշտ միացնում ավելի հանգիստ background-ին նայելու։ Այդ եմ սիրում YouTube-ի, կամ podcast-ներ եմ նայում, հայկական podcast-ներ, այս վերջերս մի քանիսը բացահայտել եմ, որ իրոք դուրս եկել է, շատ զարմանալի, ու նայում եմ, էլի, տարբեր ինչ-որ տենց շոուներ, որ մենակ YouTube-ում են, ու podcast-ներից խոսելով նաև լսում եմ Spotify-ում podcast-ներ, ու իմ YouTube-ում վիդեոները սահմանափակվում է այդքանով։ High creator-ների եմ գտել մի քանի, էլի, որ իրոք շատ ուրախացել եմ, որ գոնե մեռած չի հայկական YouTube-ը, մի քանի creator աշխատում է, իրոք լավ կոնտենտ է ստեղծում, սենց authentic, հենց այդ մարդուն շատ համապատասխանող, այսինքն չեն ստեղծում կոնտենտ, որ գնան ռեկ, որ հայտնի դառնան, եկեք պատմեմ ձեզ այս գաղտնիքը, նա իր վիդեոն ոչ վերջ որի ունա, ստենց չէ, այլ իրանք ուղղակի սիրողական creator-ներ են, ու ոքյան մնեն ինձ, այն ինչ իրանց դուր է գալիս, այլ ոչ թե հայտնի դառնալու համար, ու դրա համար ինձ սենց շատ-շատ են դուր գալիս։ Ու ես հետագայի համար պլան ունեմ, պլան եմ կազմել, որ հասցնեմ ամենամինիմալին Instagram-ի Reels-երը, Instagram-ը, TikTok-ը արդեն դե պարզա հասցրել եմ մինիմալին 0-ին, նույնը Instagram-ը հասցնեմ մինիմալին 0-ին։ Ես վերջերս Instagram-ում ակտիվ չեմ, մեկ-մեկ նկար եմ գցում սենց սիրուն ուղակի ինձ ցույց տալու, ինչ որ սիրուն ֆոտոների, outfit-ների եւ այլն, անգամ story-ներ էլ չեմ անում, չգիտեմ ինչի, սենց Instagram-ից շատ հիասթափված եմ ու էլ չեմ էլ մտնում, ու Reels-եր, ես որպես բլոգեր Reels-եր հիմնականում չեմ նկարում, ես չեմ սիրում վերտիկալ այդ ֆորմատը, չեմ սիրում կարճ վիդեոները, օրինակ թերթում ես, դու ոնց որ այդ մարդու հետ կապ չես հաստատում այդ բլոգերի, երբ որ Reels ես տենում, այլ ուղղակի այդ Reels-ի այդ 10 վայրկյանի, այդ 15 վայրկյանի հետ ես կապ հաստատում ու անցնում առաջ։ Իսկ YouTube-ում տարբերությունն է նա, որ անգամ եթե դու մի վիդեո նայես մի բլոգերի, դու արդեն ոնց որ կապ ես հաստատում հենց այդ բլոգերի հետ, հետո որ ժամանակը գա, դու կասես՝ «Վայ, այս բլոգերը շատ կայֆ YouTube-ի վիդեո էր, մի անգամ գցել, հլը մտնեմ իր էջ, այլի վիդեոներ նայեմ»։ Բայց երբեք օրինակ Reels նայելուց հետո չես մտնի, ասենք, հետ Instagram, ասես՝ «Վայ, ոնց որ այն մի անգամ այս Reels-ն եմ նայել այս բլոգերի, մտնեմ տնամ ուրիշ ինչ կայֆ Reels-եր ակցե»։ Երբեք։ Լավ, բա հիմա ասում եք, օրինակ Instagram մինիմում, TikTok մինիմում, YouTube էլի մինիմում, բայց մի քիչ 0-ից ավել մինիմում, հիմնականում ես հակված եմ դեպի YouTube նայելը, երկար վիդեոները, բայց մնացած ազատ ժամանակ ինչ անել, որոնք երբ որ երկար ժամանակ չունես ինչ-որ մի YouTube վիդեո նայելու, կամ չես ուզում կենտրոնանաս ինչ-որ podcast լսես կամ վիդեո նայես, ինչ անել, եթե ուզում ես օրինակ թեթև ինչ-որ կարճ ժամանակ ինչ-որ մի բան թերթես, քեզ զբաղացնես, էլի ես այն դեպքն եմ, որ պատասխանը ինչի, որ դուրս արի, մանարի, ինչ որ հոբիով զբաղվի եւ այլն։ Մենք խոսում ենք այն մասին, երբ օրինակ կարճ, չգիտեմ, 10 րոպե ազատ ժամանակ ունես, ու սենց անկապ չես ուզում նստես, այլ որ մի բան անես, չէ՞։
Ես նաև խորդ կտամ, օրինակ, Pinterest-ը, որը ուղղակի մոտիվացիայի, ոգեշնչման աղբյուրը իմ համար։ Այնտեղ չկան ինչ-որ կոմենտներ, չատեր, վյուերի քանակ, լայքերի քանակ, ոչ մեկ դրան չի նայում։ Մենակ սիրուն նկարներ ու ուղղակի կարճ ոգեշնչման աղբյուր։ Ես մտնում եմ Pinterest, նայում եմ տան դեկոր, outfit-ներ, շիլակի դիզայններ, նայում եմ օրագրի էջեր, սիրուն կազմած, ոգեշնչվում եմ դրանցից, տարբեր ցիտատներ, իդեաներ, թե ինչ կարելի է գրել օրագրի մեջ, կայֆ իլյուստրացիաներ իմ սիրած շոուներից, այդ նույնը օրինակ TikTok-ում էին նայում տարբեր ֆանդոմներից ինչ-որ ֆանֆիկների մասեր, edits-ներ եւ այլն։ Այդ ամենը ես գտել եմ Pinterest-ում։ Ու ինքը ավելի sense թեթև է, ավելի հանգիստ է, որ օրինակ ուրիշ ցանցերում, ասենք, promote են տալի շատ լայքերը եւ այլն, կամ օրինակ տենում ես, որ քիչ լայք ունի ինչ-որ մեկը, չես էլ լայքում էլ ավել, որտեվ դե քիչ լայք ունի, էլ դու լայք ես, մեկը բան չի փոխի։ Pinterest-ը ոնց որ sense ընդհանրապես իմ համար ընդ լայքեր, կոմենտներ եւ այլն չկա, ուղղակի ես մտնում եմ Pinterest նայելու համար։ Ինքս մեկ-մեկ ինքս էլ եմ գցում նկարներ։ Ու իմ follower-ներից մի քանիսը անգամ ինձ ընդդեղ գտել են, դաժե նամակ են գրել, ինչի շատ ուրախ եի, ու տենց մի քանի նկար ես էլ եմ Pinterest գցում, բայց հիմնականում ես մտնում եմ Pinterest նայելու համար, ու լիքը-լիքը տարբեր թեմաներ, լիքը-լիքը տարբեր աղբյուրներ, լիքը creator-ներ Pinterest-ում, ու տենց, այսինքն իմ հիմնական application-ները, ծրագրերը, որ օգտագործում, այդ YouTube-ն է ու Pinterest-ը։ Ուրիշ ոչ մի բան scroll չեմ անում։ Ու դե նշեցի, որ թեթև Instagram-ի Reels-երն էլ, բայց այլ հաջորդ շաբաթվանից ուզում եմ էլ վերջ, էլ չմտնեմ Instagram Reels-եր, չմտնեմ։ Ես դաժե Instagram Story-ներ հիմա չեմ նայում, ճիշտ ասած։